Սարերից շատ ու շատ հեռու թնդում են նրա հրճակն ահարգու խոսվում է իր փառքն արարքն անվերջ է հազար բերան է մի արուց մհեր արյուց մհերը զարմոքյուց ազում քարասուն տարի իշխում է սասուն Դու կրկին տխուր ես մհեր, ինչն է ծանրացնում քո հոգին։ Կյանքիս աշունն է եկել, շուտով կհեռանանք երկուսս էլ, իմ անունն ու փառքը կանցնեն, ինչպես ծուխը քամուց, երբ ես չլինեմ, աշխարհ կմնա անտեր, մի ժառանգ չունեմ, որ ինձնից հետո իմ սուրը կապի, սասուն պահպանի։ Ամեն ինչ Աստծո ձեռքերում է։ Արդեն ուշ է։ Գնանք քնելու մհեր։ Ողջույն մեծազոր Սասնա հսկային, քո ձայնը հասավ Աստծու գահին, ու շուտով նա քեզ մի զավակ կտա, բայց լավ իմացիր, լեռների արքա, այն օրը, որ քեզ ժառանգ է ծնվել, այդ օր կմեռնեք, քո կինն էլ, դու էլ։ Մենք մահինն ենք, մահը մերը, բայց որ աշխարհում ժառանգ ունենանք, մենք էլ նրանով անմահ կմնանք։ Ձենով Օհան, մհերը քեզ է կանչում, նա որդի է ունեցել։ Ձենով Օհան, քեզ եմ ավանդում Սասունն ու Դավթին, պահիր մեր հողը ու իմ տան հույսը։ Խոստանում եմ։ Անհախտ ու հզոր Մսրամելիք, Սասունցի մհերը այլևս չկա։ Այժմ հանգիստ կարող ենք շնչել։ Թմբուկ զարկեք, փող հնչեցրեք, զորք հավաքեք, պատրաստ կացեք։ Ձիեր սանձեք, զենքը կապեք, արշավում ենք դեպի Սասուն։ Ձենով Օհան, Մսրամելիք կռվով եկավ Սասնա վրա։ Դու եղիր Մելիք, մեր գլխի տերը, ու քու շվաքում, քանի որ մենք կանք, քու ծառան լինենք, քու հարկը միշտ տանք։ Միայն մեր երկիր քարուքանդ չանես, ու քաղցր աչքով մեզ մտիկ անես։ Չէ Ձենով Օհան, քո ամբողջ ազգով դուք պիտի անցեք իմ թրի տակով, որ էգուցել օր ինչ էլ որ անեմ, ոչ մի սասունցի թուր չառնի իմ դեմ։ Ես պետք է սպանեմ ես փոքրիկ ծուռին։ Թագավոր Մսրա, դու այսքան հզոր, թրիդ տակին է ողջ Սասունն այսօր, ինչ պետք է անի քեզ մի երեխա։ Թեկուզ իր տեղով հենց կրակ դառնա։ Դուք գիտեք, բայց որ իմ գլխին մի օր փորձանք գա, այսօրը վկա սրանից կգա։